Բարև ձեզ հարգելի հետևորդներ, կրկին եկանում X-ն է։ Այսօր խոսելու ենք Հայաստանի այսպես հետաքրքիր ճյուղերից մեկի մասին, որը իրենից ներկայացնում է վիդեո արտադրությունը եւ դրա հետ կապված այլ այսպես ճյուղերը, այլ ուղղությունները։ Այս թեմայով խոսելու ենք Main People House Production ընկերության հիմնադիր տնօրեն պարոն Անդրանիկ Նազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նազարյան։ Բարև ձեզ, Սուրեն ջան, նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Փորձենք բացահայտենք ձեր լսարանի հետ թե ինչ ֆազայում է գտնվում կինոարտադրությունը Հայաստանում, ինչ պերսպեկտիվաներ ունի բիզնեսի տեսակետից, փորձենք հասկանանք կինոարտադրության խնդիրները, այն լուծումները, որոնք ես եւ շատ գործընկերներ առաջարկեին, ինձ թվում է շատ հետաքրքիր եթեր եմ։ Շատ լավ։ Պարոն Նազարյան, կարծում եմ շատ հետաքրքիր կլինի մեր լսարանին լսել ձեր փորձը, ձեր կազմակերպությունը ինչպես հիմնադրվեց, ինչպես այդ գաղափարը առաջացավ եւ ինչ ծառայություններ եք մատուցում շուկայում։ Main People-ը նախ մի հատ բացահայտեմ ինչ է նշանակում, դա գլխավոր մարդիկ են, ովքեր որ նկարահանում են աշխատանքը եւ դա այն գլխավոր մարդիկ են, ում համար որ կատարվում է աշխատանքը, ես դա բազում անգամ ասել եմ։ Մենք հիմնադրվել ենք 2014 թվականի վերջում Արաբական Էմիրություններում, շատ կարճ ժամանակահատվածում ունեցել ենք մեծ գործընկերներ, աշխատել ենք Ջերդ Բատլերի հետ, եթե ծանոթ չեք, 300 Սպարտանցով գլխավոր հերոսը։ Այնուհետև 20 թվականին մենք պլաններ ունեինք տեղափոխվել Դոհա եւ պետք է գայինք Հայաստանով թռնեինք Դոհա, քանի որ պետք էր փաստաթղթերը ռինյու անել։ Համընկավ նենց որ կոവിഡ്ի ժամանակահատվածներ բոլոր թռիչքները փակ էին։ Փետրվար մարտ ամիսն է։ Մարտ ամիսը, մարտ 23-ին այսօր որպես հիշում եմ։ Կարանտիններ բոլորս տներում էինք, հետո սկսվեց պատերազմը եւ պատերազմից հետո sense մի շատ հետաքրքիր պատմություն ստեղծվեց, ես հանդիպեցի իմ ապագա կնոջը, սիրարվեցի եւ որոշեցի որ մնում եմ Հայաստանում։ Դարձավ կանայք են մեղավոր։ Արդյոք մեղավոր են, եթե մեղավոր են թողնեմ գնամ։ Ես շատ երջանիկ եմ իմ ընտանիքի հետ եւ շատ երջանիկ եմ Հայաստանում։ Ինչևէ, եւ որոշեցի, որ դրսում ձեռք բերված փորձը պետք է տեղափոխել Հայաստան եւ այստեղ բացեց Main People Երևանը։ Մենք համագործակցում ենք բոլոր մեծ բիզնեսի ներկայացուցիչների հետ, ֆինտեխ ոլորտի առաջատարները, տելեկոմ ոլորտի առաջատարները, առհասարակ մեծ բիզնես ունեն գլոբալ գործընկերներ, իդեպ միացած բան ասեմ, երևի թե ինչ են մեզ նախընտրում, երբ որ ընկերությանը պետք է մի նախագիծ, որը որ նախատեսված է արտասահմանի լսարանի արտասահմանի շուկայի արտասահմանի թիրախի համար, Հայաստանում գրեթե չկա ընկերություն, ովքեր որ մեր չափ միջազգային փորձ ունեն, այսինքն մենք շատ լավ գիտենք ինչ կառուցված պետք է ունենա գովազդային կրեատիվ հոլովակը, թե ինֆորմատիվ հոլովակը, որ ավելի ընկալելի լինի դրսի շուկայի համար։ Իսկ բացի հոլովակներից այլ ինչ ծառայություններ եք։ Մենք full cycle ենք տալիս, полный цикл от креатива и до реализации финального проекта, այսինքն մենք Այսինքն ստեղծագործական մտքից այո, մենք ի տարբերություն կրեատիվ ագենստուաների Հայաստանում, ովքեր որ ունեն in-house production team եւ իրանք զբաղվում են միայն կրեատիվով եւ outsource-ում են production կամպանիաներին,
այն պրոյեկտը, որ մենք ի սկզբանե գրում ենք, մենք գիտենք ոնց ենք նկարահանելու, այսինքն դա շատ կարևոր է, որպեսզի միտքը իրագործվող լինի։ Այս ընթացքում կարծում եմ նաև շուկայի հետ եք ծանոթացել հայկական շուկան, ինչպես կբնութագրեք, ինչ է իրենց ներկայացնում, մեր շուկան ինչ խաղացողներ կան։ Բերեք մի փոքր նախ շուկայից խոսամ, շուկան ինքը աճում է, այսինքն այն ինչը որ ես տեսա ճանապարհի սկզբին եւ այն ինչ որ հիմա է, դա դեռ տարբեր իրողություններ են։ Այսօրվա դրությամբ չեմ անում ամեն ինչ տալիս եմ բաց հղումներից մարքեթինգի ոլորտի շուկան Հայաստանի Հանրապետություն բարձրացնքում կազմում է մոտավորապես $600 միլիոն տարեկան։ Մի բան էլ հասկանանք, որ բնականաբար այդ մարքեթինգային ծախսի տակ ինչ ասես գործարարը մտցնում է սեփական ավտոյից մինչև կանցելերիա օֆիսում։ Նույնիսկ եթե այդ բաժանենք 3-ի, լինում է մոտ $200 միլիոն։ Աշխարհի շուկայի համար մի քիչ ավելի թիվ է, բայց Հայաստանի համար բավականին մեծ թիվ է։ Այդ 200 միլիոնից մոտավորապես 15-20 որոշ կամպանիաներում նույնիսկ 25%-ը դա մեր ոլորտի production-ին հատկացված գումարն է, եւ դա շատ լավ է, ասեմ ինչի համար, որովհետեւ անհնար է անել ինչ-որ բան, որը կլինի կրեատիվ, բայց կունենա վատ որակի վիզուալ, որը նամանավանդ AI դարում, որ սուպերվիզուալներ է հնարավոր անել, որը որ մարդիկ կհիշեն եւ որը կաշխատի։ Բայց էլ եմ ասում, ինքը իր բարդություններն ունի, օրինակի համար 2025 թվականին при прочих равных условиях, եթե համեմատենք միջազգային շուկայի հետ, Հայաստանում նկարահանվել է այն ինչ որ ես եմ տեսել, մոտ 4-ից 5 շատ լավ գովազդ տարբեր ընկերությունների կողմից եւ մի հատ արդեն այս տարի է նկարահանվել, որ իսկականից բավականին լուրջ արժեք կարա ունենա նաեւ միջազգային շուկայում։ Սա օրգանիկ process է, ասենք Ճիշտ հասկացա, հիմնական պատվերները հայկական ընկերությունների ներքին շուկայից է գալիս, այսինքն ներսից է գալիս։ Մեզ նկատի ունեք։ Ոչ։ Մենք եթե նույնիսկ մեր LinkedIn էջը նայեք, մենք այդքան շատ ակտիվ չենք հայկական շուկայում, որովհետև բիզնեսի տեսակետից ինքը այդքան մեծ ռենտաբիլնես չունի, բայց չենք կարող լրիվ пассив մնալ, որովհետև մեր մասին կմոռանան։ Մենք միջազգային բրենդերի հետ ենք աշխատում, ասենց ասեմ, NDA-ի տակ է դրա համար կոնկրետ պրոյեկտները չեմ կարող ասեմ, բայց չեմ Adidas Global, Jacob & Co, Everymatrix Global, Shell Global, sense. Այսինքն դուք ձեր հիմնական պատվիրատուն դրսի կազմակերպություններն են, որոնք ձեզ վստահում են եւ հայկական այսպես product-ին տեղ են տալիս շուկայում։ Դուք թերագնահատում եք հայկական շուկայի աշտակիցներին, չեմ տեղյակ չեք, ասիկ որ փոքր բալիկ ունեք, ենթադրաբար նայում եմ Մաշեի Մեդվեդյ, նայում եմ Smurfik-ի, այդ ամեն ինչը արվում է Գյումրիում։ Ունենք շատ լավ գործընկերներ, Pop-up Animation, Աղվան ջան, բարև ձեզ, քիչ Աղվանն է ռեկլամանեմ։ Շատ աշխատանքներ միջազգային շուկայի համար արվում են Հայաստանում։ Մնում է իրոք դա ներկայացնել նաև հանրությանը, մասնագիտական շրջանակներին, որովհետև մեզ թվում է, որ մեր Հայաստանը այսպես աշխարհի մի ծայրն է եւ կդրված է այդ ամեն ինչը, բայց բաստան հետաքրքիր պորտֆոլիոներ ունենք, որոնք կարող ներկայացնել։ Նայեք, մենք հիմա նոր նախագիծ ունենք մի քանի օր առաջ տարածվեց ամբողջ լրատվամիջոցներով, նույնիսկ առաջին հանրային նկարահանեց։ Մենք պատրաստում ենք բացել Հայաստանում առաջի VP XR ստուդիան։ VP-ն դա virtual production-ն է, XR-ը դա extended reality, այսինքն расширенная реальность։ Ինչ է դա իրանից ներկայացնում։ Դա ստուդիա է, որտեղ դրված են LED էկրաններ, մեր ստուդիան պլանավորում է անել մոտ 8-ից 9 մետր բարձրություն, 50 մետր երկարություն, կան տրեքինգ կամերաներ,
եւ երբ որ դու նկարում ես ինչ-որ բան, հետևի ֆոնը տրեքինգ կամերայի հետ ավտոմատ փոխվում է, ինչա դա դուր տալիս, նախ դու կախված ես լինում եղանակից, դու կախված ես լինում լոկացիաներից, դու կարողանում ես անկար բիժշովնը միացնես ֆիզիկականը եւ թվայինը, դա սուպեր տեխնոլոգիաներ են, շատ մեծ շուկայով, շուկայի ծավալը այսօր դրությամբ $2.5 միլիարդ է եւ ունի CAGR դեմ գդով ռոստը տարեկան 14%, այսինքն 2034 թվականին մենք ունել ենք $14.5 միլիարդ շուկա։ Եվրոպան այդ շուկայում գրավում է 27%-ը եւ մենք կարող ենք լինել այդ 27%-ի մի փոքր մասնիկը, այսինքն իր ունիկալությունը ինչու՞ մենք արդեն մի քանի տարի Netflix approved region ենք, եթե մտնենք Netflix-ի սայթը, դա կգրած է Արմենիա եւ ցավոք մենք մեծ նախագծեր Netflix-ի կողմից չենք ունենում։ Ինչ-որ բաներ նկարահանում են բնականաբար, բայց ավելի շատ для галочки։ Այսինքն ձեր ստուդիան հնարավորություն կտա ընդլայնել։ Այո, մենք պատրաստում ենք բերել այստեղ այդպես նախագծեր, որն է Netflix-ը, Amazon Prime-ը, Disney Plus-ը, Apple TV-ն եւ sense շարունակած, որովհետեւ միջազգային գործընկերները սիրում են all-in-one ձևաչափը, այսինքն ամեն ինչը միանգամից եւ մենք բոլոր չափանիշներով կարող ենք օրինակ մրցակցել կինոարտադրության մայրաքաղաքի հետ Բուդապեշտի հետ։ Իդեպ ֆիլմեր երբ որ նայում եք 70% կադրերը Նյու Յորքի Բուդապեշտում նկարահանված չեմ, տեղյակ եք, տեղյակ չեք։ Մենք կարող ենք տալ համարժեք ռիբայթներ մինչև 35%, սերիալների դեպքում մինչև 40%։ Մեր աշխատուժը ավելի էժան է, ապրելը ավելի էժան է։ Մենք ունենք 4 կլիմայական զոնա, մենք ունենք ունիկալ լոկացիաներ, որոնք երբեք մեծ կինոարտադրության մեջ չեն նկարահանվել, այսինքն այն ամեն ինչ որ այո, իհարկե, գրավիչն է, բայց իրենք չեն գալիս, որովհետև մենք չունենք այլ տեխնոլոգիաներ եւ իրենք չեն կարող գալ մի հատված նկարել Հայաստանում, մյուս հատվածը կներեք ենթադրաբար նկարել Պոլշայում կամ այլտեղ, ինքը տնտեսական տեսակետից ձեռնտու չի։ Իրանք փորձում են մի երկիր վրա կենտրոնանալ, բոլոր հարցերը լուծեն հենց տեղում, տեխնիկական, կազմակերպական։ Պատկերացրեք, օրինակ Բուդապեշտում կա մուսորոժիգательный завод, որտեղ պետությունը զիբիլը վառում է եւ էլեկտրոէներգիա է ստանում։ Եվ Բուդապեշտում կա ստուդիա, որը կոչվում է Universal, որտեղ Netflix իր նկարահանումներն է անում։ Հիմա ասում եմ, պրոստը որ մասշտաբները պատկերացնեք, ինչ կարող լինի Հայաստանում։ Ուրեմն ամեն տարի այդ մուսորոժիգательный завод-ը գալիս է Netflix-ի ստուդիա, վերցնում է այն ռեկվիզիտը, որը էլ պետք չի, եւ պետք է ուտիլ գնա, ինքը տանում է վառում է եւ վենգրյան էլեկտրոէներգիա է ստանում։ Այսինքն մենք խոսում ենք նման մասշտաբների մասին, որը ավելի քան իրագործելի է։ Սա Հայաստանի համար կարող է իրոք նոր հետաքրքիր տնտեսության ճյուղ դառնալ։ Ինքը դառնալու է, որովհետև օրինակ երբ որ մենք այցելում ենք Եգիպտոս կամ Էմիրություններ, այցելում էինք։ Հա։ Եվ հյուրանոցում միշտ նկատել եք բուկլետներ կան դրած սաֆարի, մանապատ։ Երբ որ դու գնում ես Բուդապեշտ եւ մտնում ես հյուրանոց, այնտեղ կա բուկլետներ, որի վրա գրած է կինոտուրիզմ։ Այսինքն այս մեկը կարա դառնա տնտեսության մի նոր սեգմենտ, հավելյալ, այսինքն մենք հավելյալ արժեք ենք ստեղծելու նաև պետության համար ինքը ոչ միայն բիզնես նախագիծը։ Ոչ միայն կինո, այլ նաև туриզմի ոլորտի հետ միանշանակ կապ ունենա, հետաքրքիր կարող է սինթեզ ստեղծվել։ Բացի դրանից ինքը ոլորտն է զարգացնելու, որովհետև միջազգային գործընկերներ, միջազգային թիմեր են գալու Հայաստան։ Իհարկե իրանք cover չեն անելու բոլոր պոզիցիաները, մեր մասնագետները աշխատելու են իրանց հետ, սովորելու են, նոր նախագծեր են անելու, նոր մոտեցումներ են տեսնելու եւ դա միանշանակ sense ոնց էր Արխիմեդը ասել, դայց мне точка опоры, я сдвину мир,
շատ Հենման ճիշտ կետա ասած։ ձեզ։ Այո։ Պարոն Ազարյան, երկար տարիներ աշխատում եք այս ոլորտում, կարծում եմ դուք նաև տեղյակ եք այլ երկրների փորձի, ինչպես նաև Հայաստանում դա ներդնելու հնարավորությունների մասին, ինչ խոչընդոտներ եք տեսնում Հայաստանում, որը հաղթահարելու դեպքում ձեր գաղափարները հնարավոր է ներդնել։ Նաև հաշվի առնելով այն, որ դուք նաև փորձում եք նաև դրսից մշակույթ բերեք, դա էլ է շատ կարևոր, այսինքն ինչպես կարող ենք դա տեղայնացնել նաև։ Նախ սկսենք լոկալ խոչընդոտներից, բայց դա ավելի շատ խնդրեմ չի, դա ավելի շատ զարգացման օրգանիկ process է, որը անխուսափելի է։ Շատ հաճախակ եք երևի հանդիպում սոցիալական ցանցերում, երբ որ տարբեր ընկերություններ ասում են, սենց պետքա լինի հոլովակը, սենց պետքա լինի։ Մենք հոլովակ արել ենք եւ նկարահանման պլաշոյկայում հավաքվել է 50 հոգի, չգիտեմ ինչ են այդ մարդիկ այդտեղ արել։ Եվ ամենակարևոր խնդիրը այն է, որ ընկերություններում չկա դա դրսում պարտադիր պոզիցիա է, չկա պոզիցիա, որը կոչվում է head of production։ Այսինքն որոշումը կայացնում են ընտրության մեջ մարքեթինգի ղեկավարները, որոնք ոչ կոմպետենտ են։ Բոլորի մասին չեմ խոսում։ Եվ այն ինֆորմացիան, որ տարածվում է, շատ արագ տարածվում է համացանցում, վերահսկելի չի։ Այսինքն ինչի հիման վրա մարդիկ պետքա ընտրություն անեն։ Իրենք ինչ իմանան դու ճիշտ ես պատմում, որ դա պարտադիր պայման է, թե պարտադիր պայման չի, արդյոք քո ներկայացրածը այնքան գլոբալ է, որ մարդիկ հավատան եւ վստահեն քեզ։ Սերտիֆիկացում էլ չկա ըստ էության, կարող ենք ասել կամ լիցենզավորում։ Չկա, ու չէ, երևի թե չէ կարա լինի։ Երկրորդ մեծ խնդիրը այն է, որ օրինակ պատկերացրեք մի հատ Y agency հաղթել է Ucom-ի պայմանական տենդերը եւ որոշել է հոլովակ նկարահանի, sense ինչ-որ մի հատ կրեատիվ են մտածել եւ վերցրել է լավագույն ռեժիսորին Պողոսին, լավագույն օպերատորին Պետրոսին, լավագույն լուսավիկներին այն մյուսներին եւ մի թույն հոլովակ են ստացել։ Մեկ էլ մի հատ Y agency հաղթել է տենդեր օրինակ Viva-ի համար եւ հիմա թիմ են հավաքում էլի վերցնում են լավագույն ռեժիսոր Պողոսին, լավագույն օպերատոր Պետրոսին, հա, փաստացի դուրս է գալիս, որ Հայաստանում կան լավ մասնագետներ, բայց չկա մրցակցություն, այսինքն մարդիկ անում են, նույն մարդիկ անում են նույն գործերը, ձեռագիրը չի փոխվում։ Օրինակ այդ տեսակետից մենք մի այլ վեկտոր ենք ընտրել, մեր գլխավոր պոզիցիաները բոլորը էքսկլյուզիվ են։ Այսինքն դրա համար ձեռքերն են, ուժ ձեռքեր են անում, հետեւաբար հոլովակը նման չի լինում այլ հոլովակների։ Այսինքն եթե X ոլորտում կոնկրետ մարդ աշխատել է, այդ X ոլորտի երկրորդ պատվերում այդ մարդը չի աշխատել, հա, մոտավորապես։ Գլխավոր պոզիցիաները մեր մոտ էքսկլյուզիվ են։ Հա, մենք միշտ նկարահանում ենք մեր բեքստեյջները, մարդիկ տեսնում են ով աշխատում, այսինքն ցանոթ դեմքեր շատ քիչ են հանդիպում։ Կան պոզիցիաներ, որոնք չեն կարող էքսկլյուզիվ լինել, որովհետև տեխնիկական հարցեր են լուծում։ Հայաստանը շուտով թույլ չի տալիս, դու այդքան ստաֆ պայես sense ասել։ Այո, համաձայն եմ։ Հա։ Մյուսը դա հետեւյալն է, որ էլի շատ կարևոր խնդիր է։ Եթե մենք նայում ենք բիզնեսի տեսակետից, օրինակ կա ինչ-որ կազմակերպություն, որը ունի մարքեթինգի ղեկավար, որը ոչ մի բանի համար պատասխանատու չի։ Ինչի նկատի ունեմ։ Օրինակ դրսում բոլորը KPI-ներ են ստորագրում։ Մարքեթինգի ղեկավարը ստորագրում է KPI արշավը սկսելուց առաջ, եւ ինքը պետք է դա անպայման անի։ Եվ բոլոր պատերազմների օրգանիզացիա իրանք պետք է ստորագրեն KPI-ներ, որպեսզի ինքը ստանձնա կոնկրետ պարտավորություններ, որ ինչ պետք է ապահովի եւ դա նաեւ պրոյեկտի իր ենթակաները։ Հետո հա տարբեր KPI-ներ լինում։
Հայաստանում մի փոքր ուրիշ ձև է լինում, ել եմ ասում կոմպետենցիան, վիդեոարտադրության ոլորտում այնքան չի, որպեսզի նրանք կարողանան ճիշտ կոմենտներ եւ ճիշտ բրիֆներ տան։ Շատ անգամ, երբ որ նախագիծը այս կամ այն պատճառներով ցախողվում է, միշտ տուժում է կատարողը, ոչ թե մարքեթինգի թիմը, այսինքն փոխում են production-ին, sense լիքը բաներ։ То есть դա շուկան միանշանակ դանդաղեցնում է։ Վերահսկող պետք է լինի head of production, որ ոլորտի մարդը, որը խոսում է կատարողի հետ նույն լեզվով, եւ որը պարտադիր պոզիցիա է միջազգային կամպանիաներում։ Հայաստանում որոշ ընկերություններ ունեն, մեծ ընկերություններ ունեն, բայց առայժմս շատ թերի է աշխատում այդ ինստիտուտը Հայաստանում։ Հայաստանում կարծում եմ ավելի շատ այսպես գին գցելու տրամաբանություններ ելնելով շուկայում շատ այդ երրորդ խնդիրն է։ Նայեք, երբ որ տենդերի ժամանակ որոշիչը գինն է, ես ես վերջերս մեր առաջտար բանկերից մեկի տնօրենի հետ կրկրած այդ ամենիչն էի քննարկում, վերադառնում են կոմպետենցիային։ Երբ որ տենդերը շահողին որոշում է գնումների բաժինը, ինքը երբեք չի կարող լինի հաջողակ, որովհետև ինքը չի պատկերացնում производственный process-ը, քանի հոգի է մասնակցում, որը ինչի համար է պատասխանատու, միջին մասնագետի գինը, արդյոք տրված ժամկետները իրագործել են, թե չէ, այդ ժամկետների մեջ դու կարողանում ես տալ այն որակը, ինչ որ դու ունես։ Պլյուս մի հատ էլ մեծ խնդիր կա, որ էլի եմ ասում, ինքը օրգանիկ process է եւ շատ անգամ մեր գործարարները sense փողոցի լեզվով գծվում են, ինչի նկատի ունեմ, երբ որ ագենստվաները ոչ բարեխիղճ ագենստվաները վերցնում են միջազգային կրեատիվը եւ փորձում են ադապտացնել։ Ինչն է դա վատ։ Նախ մեր ոլորտում 25-30% արժեքի դա կրեատիվն է։ Այսինքն մարդիկ գործարաններից վերցնում են ավել փող, դիմացը տալիս են fake ինչ-որ իրողություն։ Կոպիտ է։ Այո։ Երկրորդը դերևս ես չեմ տեսել մի ռեպրոդուկցիա, որը որ մոտավորապես նույնն է որակով եւ տրամաբանությունով, որն է օրիգինալը, դա շատ վատ է։ Երրորդը շատ անգամ օրինակ ինչ որ ընկերություն ունի բյուջե, ինքը այդ բյուջեն պետքա սպառի, շատ անգամ մարքեթինգի ղեկավարներին, տնօրեններին չեն ասում, իրանք անցկացնում են, վճարում են այդ ոլորտում շատ ընդունված է, շարժ չեմ անում, բայց շատ ընդունված է տարբեր երկրներում, ոչ միայն Հայաստանում, այդ սիստեմը հատկատավ, այսինքն այդ ամեն ինչը կարգավորելու համար, ել եմ ասում, ժամանակ է պետք, որպեսզի անբարեխիղճ գործընկերները խաղից դուրս մնան, սկսվի առողջ մրցակցություն ու այլ ընկերությունները չկարողանան իրենց թույլ տալ պարզապես սպառել բյուջեն, որպեսզի մյուս տարվա բյուջեն ավելի քիչ չլինի։ Այս սպառել բյուջեն, որպեսզի ստանան ռեզուլտատ այլ հավասար պայմաններով, որ իրանք ստորագրել են KPI-ներ։ Շատ լավ, պարոն Ազարյանի, ինձ հետաքրքիր հարց հուշեցիք։ Հայաստանում գովազդի հեղինական իրավունքի պաշտպանությունը կա, թե չկա որպես է, կամ կինոարտադրության, կամ վիդեոարտադրության։ Ինքը կա, ես մի քանի օր առաջ կինոյի հիմնադրամում էի Դավթի հետ այդ հարցն էին քննարկում, նաև այսօր հանդիպել էի պարոն Դանիելի հետ մեր փոխնախարարի ԳՄՍ եւ անդրադարձանք այդ թեմային, այդ ինստիտուտը զարգացման փուլում է Այսինքն ինչ-որ մեկը կարող է ձեր գովազդը վերցնի, մի քանի բան փոխի, վերցրել են, ցույց կտամ, նույնիսկ վերցրել են Հայաստանում, շատ հետաքրքիր է էլի։ Մենք նաև ինչպես եք պաշտպանվում։ Չենք ուզում պաշտպանվել։ Ինչի՞ց պաշտպանվենք։ Փառքասում հնարավորություն ունենք
ավելի հետաքրքիր բաներ մտածել եւ անցնել առաջ։ Դա ցուցանիշ է, որ երբ որ քեզ սկսում են ընդօրինակել, նշանակում է դու մարդկանց դուր ես գալիս եւ իրանք ուզում են ինձ անել։ Համաձայն եմ, իրոք դա էլ է հետաքրքիր, այսպես ինդիկատոր քո աշխատանքի։ Հա, շատ են ուղարկում մեր աշխատանքներից, որ մարդիկ ինչ-որ կադրեր են վերցնում, հատվածներ են վերցնում։ Իդեպ մի հատ պրոյեկտ ունեինք, բան չէր մնացել հայտնում, մենք միջազգային սկանդալի կենտրոնում, մենք Շելի համար մի հատ գովաստ պատրաստեցինք։ Այստեղի թե դրսի։ Այստեղի, բայց ինքը պետք է approve ստանար globally կողմից։ Ըստ գովազդի, ըստ սցենարի F1-ի մեքենան, որի գլխավոր հովանավոր նշելը, պետք է շրջեր Երևանի փողոցներով, եւ ոնց որ ամեն ինչ okay, մեկ եկավ reject։ Զանգում ենք, ինչ կա ժողովուրդ, ու оказывается Ադրբեջանում գոյություն ունի F1 ֆեդերացիա։ Հա։ Դե Բաքվում կազմակերպան այն մրցումներ։ Հա, Ֆորմուլա 1-ը կազմակերպում։ Եվ իրանք հարց էին առաջացրել այդ անցած տարի մասում, թե ինչ գործ ունի Ֆորմուլա 1-ի մեքենան Հայաստանի փողոցներում։ Մենք դեմ ենք, բայց ինչ է, ու մի ամիս հետո մենք տեսանք, որ ինչ-որ տղաներ էլի ինչ-որ բալիդ էին վերցրել, մոդելավորել Հայաստանի փողոցներով շրջում էր ոչ։ Դա էլ է հետաքրքիր մոտեցումը, որ միջազգային այսպես տարբեր process-ների մեջ շատ հետաքրքիր էր, որ main people-ը հարց ուներ Ադրբեջանի խնդիրները։ Զավեշտալի կլներ։ Մենք խորհրդային ժամանակաշրջանում էլ բավական հետաքրքիր կինոարտադրություն ենք ունեցել, եւ մենք միշտ այսպես հիշում ենք, որ մեծ քանակությամբ կինոներ արտադրվել եւ այլ եւ այլ։ Վերջի շրջանում էլի ունենք որոշակի կինոարտադրության այսպես ծավալների աճ, բայց ակնհայտ է, որ նաև կա որակի հետ կապված հարցեր, խնդիրներ։ Այս ոլորտը հնարավոր է ընդհանրապես պետական վերահսկողություն իրականացնել կարգում, ինչպես եք դա տեսնում։ Ինքը հնարավոր է եւ առանց դրա չի կարող լինի, նայեք ես գոլեգաների աշխատանքի երբևէ չեմ փնովում։ Ես հասկանում եմ, որ բոլորը հենց կինոարտադրության եմ ասում, աշխատում են իրենց հնարավորությունների սահմանում, բյուջեի պակաս, ռեկվիզիտի պակաս, լոկացիաների պակաս, նկարահանման տեխնիկայի պակաս, ժամկետների պակաս, դա շատ կարևոր է, նոր դեմքերի պակաս, համոզություն դուք նկատած կնեք, որ շատ կինոներում նույն մարդիկ են նկարահանվում։ Եվ սա իրանց մեղքը չի, չնայած իրանց մեղքն էլ է, բայց իրանց մեղքը չի։ Բայց որ կա դրական դինամիկա, դա միանշանակ է։ Հաշվի առնելով նոր որոշումները կառավարության կապված ռիբայթների հետ, օրինակ շատ դրսից production-ներ են գալիս համատեղ հայերի հետ նկարահանում են ֆիլմեր սեզոնում, մինչև 10-15 ֆիլմ է նկարահանվում Հայաստանում։ Հայ պրոդյուսերները, որոնք որ գտնվում են արտերկրում եւ արտադրում են արտերկրում, գալիս են Հայաստան, որպեսզի կարողանան ֆիլմեր նկարահանել Հայաստանում։ То есть սիմուլյացիան պարտադիր պայման է, որպեսզի պրոդյուսերներին վերջ բիզնեսը պետք է նկարահանես, պետք է ֆիլմը գնա պրակատ, ոչ մեկ տեղեկ չի պրակատում, ինքը հաջողվելու է, չի հաջողվելու, դրա համար ռիսկերը միջովերջ պետք է գնահատել եւ փորձել մինիմիզացնել ծախսերը։ Փորձը հաշվի առնելով Հայաստանի շուկայի համար արժի ֆիլմ նկարել, տնտեսապես դա ձեռնտու է։ Միայն Հայաստանի շուկայի համար կապված է ֆիլմի բյուջեից։ Եթե դու ծախսում ես, չեմ անում։ Մոտավորապես ունեք հաշվարկում, ինչքան բյուջեն ձեռնտու է, այսքանից հետո ձեռնտու չի։ Դե երևի թե մինչև $500,000 ինքը նորմալ է եւ պրակատում կարելի է հետ բերել։ Հետ բերել եւ հավելյալ գումար ստեղծել։ Դրանից շատ դերևս չի նկարահանվում, ինձ թվում է ակտուալ չի։
Հետաքրքիր է, որ սա էլ է որպես բիզնես, պետությունը այո, միգուցե այս կամ այն նախագծի ֆինանսավորի, այսպես աջակցի, բայց մենք հիմա մի հատ նախագիծ ունենք, որը պլանավորում ենք նկարանել օգոստոսի վերջ սեպտեմբերի սկիզբ։ Երևի ֆիլմը տեսել եք Jurassic Park, Park Юрского периода։ Մենք պլանավորում ենք Հայաստանում նկարանել Park Южного периода։ Ինքը բանալներով, ընտանեկան ֆիլմ ալնելու դինոզավրներով։ Հայկական դինոզավրները, հա։ Դինոզավրների միջազգային են լինելու, նկարահանումը լինելու է Հայաստան, համատեղ աշխատանք է լինելու մեր Ռուսաստանի գործընկերների հետ։ Եվ ինքը պրակատ է գնալու եւ Հայաստանում եւ Ռուսաստանում։ Այսինքն բավականին մեծ լսարան կունեն, հա, ռուսերը։ Դե ինքը շատ ակտուալ թեմա է տվյալ պահին, որովհետեւ Ռուսաստանում Ֆոնդի կինո был проект, որը որ լինելու էին դրակոնները ծովափնյա քաղաքներից մեկում եւ մենք ոնց որ ավելի մաչելի տարբերակ առաջարկեցինք նույն պայմաններով դինոզավրները Հայաստանում Լեռներում, հա, այս լեռներում են լինելու, անտառներում են լինելու հետաքրքիր կնի, կարծում եմ մեր հետևորդներին էլ որ հայկական առաջին դինոզավրների մենք անցած տարի մի հատ հոլովակ նկարեցինք, գովաս նկարեցինք մեր գործընկերներից մեկի համար Ումրիկյան Հակոբի ցինոպարկի ցես ցույց կտամ այդ հոլովակից հետո հենց միտքը ծնեց որպեսզի մենք նկարանենք լիամետրաժ եւ ոնց որ իմ աղջիկա սիրոս պարկերից է ցինոպարկը իդեպ շատ լավ պարկ է սարքել ես 40 տարեկան եմ եւ ես տպավորված էի ասես մտանայում այդ դինոզավրները մեր ժամանակ այնպես ման չկար այսինքն մենք պետքա մեր հասարակության բաժանմունքները հասկանանք եւ կարողանանք հետաքրքիր պրոդուկտներ առաջարկենք այսինքն ձեզ որպես ստեղծագործական ընկերություն հենց այդ է դրված, հա, ձեր արժեվ խնդիր դուք օրինակ ունեք այսպիսի այսպես ուսումնասիրություն մեր հասարակության հետաքրքրությունների մասով, պահանջմունքների մասով, չգիտեմ, օրինակ սերիալների մասով լավանայում կրիմինալը օրինակի համար կամ ինչ-որ սիրային բաներ։ Դուք այլ ինչ ուղղություններ եք տեսնում, որ կարելի է այդտեղ ներդրում կատարել։ Մեր հասարակությունը այնքան տարբեր է։ Օրինակ ես կրիմինալ սերիալը կյանքիս մեջ չեմ նայել։ Ես սիրում եմ օրինակ նայել ավելի պատմական հետաքրքիր բաներ կրթվել նայել ժանրը։ Դե պատմական ասացիք, հիշեցի կորեական, հարավկորեական սերիալը, որ պետությունը մեծ ներդրում էր դնում։ Ինչու է, բայց կա օրինակ ժանրներ, որոնք որ բիսպրոյեկրուշն են, այսինքն դա ընտանեկան ֆիլմն է, ինքը կարող է լինել մելոդրամա, ինքը կարող է լինել կոմեդիա, դա հասարակության բոլոր ներկայացուցիչները սիրով նայում են։ Այսինքն ավանդական կոմեդիա, ընտանեկան լավ սթորիներ, այսպես։ Հա, այսինքն թեթև նայվող, հետո շատ կարևոր է հետաքրքիր եւ ճիշտ վիզուալիզացիան, բարդ կադրերը, նայեք շատ մարդիկ, օրինակ բերեմ էլի հոլիվուդյան մի հատ ֆիլմ եք նայում, ֆիլմի անունը չեք հիշում, ասում ես հիշում ես այն կադրը ոնց գմփած կամ օծից ոնց փախավ։ Մի հատ բարձ օրինակ բերեմ, միշտ մեր գործընկերներին այդ օրինակը բերում եմ կադրը կարա դրամաբանությունը չփոխի, բայց լինի տարբեր բարձրության, պատկերացրեք ըստ սցենարի գլխավոր հերոսը պետք է անտառով վազի, ընկնած, ճյուղով վնասվի, բարձրանա, արյունակամ գնա առաջ։ Այդ կադրը պայմանական նկարահանվում է X գումարով եւ կես ժամում։ Պատկերացրեք մի այլ դրվագ գլխավոր հերոսը անտառով վազում է, մենք ցույց ենք տալիս սայտակելը, ճյուղը ոնց է մտնում ուսի մեջ, արյունը դուրս է գալի, ինքը հելում է, էլի վազում է։ Այդ կադրը նկարահանվում է 2.5 ժամում եւ մի քանի X գումարով։ Դրամաբանությունը նույնն է, նկարահանվում է նույն տեխնիկայով։ Ներկում են նույն մարտիկ, նկարահանվում է նույն դերասանը, բայց այդ կադրը ավելի արժեք է ստեղծում տվյալ էպիզոդի համար։ Արդյոք դա պետք է պատվիրատուին գովազդի թե պետք չի, չգիտեմ։
այսինքն գիտեմ պետքա թե պետք չի, իրենք են որոշում ուզում են թե չեն ուզում։ Ֆիլմերի մեջ շատ կարևոր է ժանր սյոմքի, ծերագիրը ոնց է նկարահանվում, ինչքան են էպիզոդները հարուստ։ Հակառակ դեպքում դա դառնալու է մեր խոսակցությունի պես խոսակցություն, մարդիկ լսելու են, թողնելու են գնան, բայց մեջի չի լինելու այդ փանչը, էլի կադրի փանչը, որը որ շատ կարևոր է։ Վահան Նազարյան, նաև կարծում եմ հետաքրքիր է հասկանալ նաև այս ոլորտի կապը, օրինակ կինոթատրոնների բիզնեսի հետ, հեռուստատեսային տարբեր ընկերություններ, դուք պրոդուկտ եք արտադրում, բայց ըստ էության նրանք են վաճառողները մեծամասամբ լինում, միշտ չէ, այո, այսինքն այդ հարաբերությունները Հայաստանում կարգավորված է եւ ինչ մանրամասիկ օրինակ դուք ֆիլմ նկարեցիք, պետքա այդ ֆիլմը ցուցադրվի կինոթատրոններում, դա առանձին կազմակերպություն, ինչպես է հարաբերությունները ձեր կազմում պայմանագրային это кахваца в роли кого ты выступаешь, то есть tu продюсер ես, tu կատարող կողմն ես, ինքը շատ բարձր է ոնց որ ամբողջ աշխարհում։ Ինչ որ տոկոս է ֆիքսվում օրինակ վաճառված Եթե դու կատարող ես, ոչ, տոկոս չի ֆիքսվում, եթե դու պրոդյուսերն ես, որ նաև ներդրում է ունենում, իհարկե դու պրոկատից տոկոս ես հատկան։ Հայաստանում այս սխեման այնուամենայնիվ գործում է։ Ամբողջ աշխարհում նույնն է, ամբողջ աշխարհում նույնն է։ Ես դրա համար եմ ասում, որ մենք մի քիչ առաջ խոսեցինք ինչքան ներդրումն է ավելի խելամիտ ֆիլմ արտադրության մեջ Հայաստանի պրոկատը պլյուս մինուս ինչ-որ 1 միլիոն է հավաքում ունեցած տեղեկություններով 1 միլիոն մոտավորապես կարա հավաքի։ Մի ֆիլմից հա ինչով այդքան կարա հավաքենք։ Հետաքրքիր է ամեն դեպքում հասկանալու շուկայի տարողությունը, տրամաբանությունը։ Այս ոլորտի զարգացումը ինչպես եք տեսնում, պարոն Նազարյան, այսինքն նույնիսկ 5 տարի հետո, 10 տարի հետո ձեր կազմակերպության օրինակով անշուշտ։ Մենք գլոբալ պլաններ ունենք, ոնց ասեցի։ Դուք առաջ մի հետաքրքիր մի պլան ասեցիք, որը դա գլխավորն է եւ դա լինելու է որոշիչը ամբողջ տնտեսության համար եւ շուկայի զարգացման համար։ Շուկան կարող է զարգանա միայն այն դեպքում, երբ որ կան միջազգային պրոյեկտներ, երբ որ մեր մասնագետները տեսնեն ինչ է ֆիլմ արտադրությունը միջազգային գործընկերոջ կողքին կանգնած, որովհետեւ դա ֆիլմն էս պրոդուկտը, որ պետք է նոր լինի, որ մարդիկ հավեսով նայեն։ Միանշանակ։ Իսկ մեր մոտ կա դեֆիցիտ կադրով։ Մեր ֆիլմերը նկարում են նույն մարդիկ, նույն ռեժիսորները, նույն սցենարիստները։ Պլյուս մինուս։ Ես չեմ ասում նրանք վատն են։ Որոշ ֆիլմեր բավականին հետաքրքիր են։ Բայց երբ որ դու ֆիլմը սկսում ես նայես, ասում ես այս են տղաներ նկարահանել, երևում է ձեռագիրը, հետո մի ամիս հետո էլի ֆիլմ ես տեսնում, ասում ես այս են ժողովուրդն են նկարահանել։ Ես մասնագետի աչքով եմ նայում։ Դարել է բնավորություն, ցավոք հենց նայում եմ ֆիլմը կամ ինչ-որ վիդեո կոնտենտ, սկսում եմ հաշվել քանի հոգի է աշխատել, ինչն են ճիշտ արել, ինչ ուրիշ ձև էր կարելի անել, օբյեկտիվի միջով եմ ես նայում։ Պարոն Նազարյան, ժամանակակից աշխարհում լայն թափ է դա ստացել AI-ի կիրառությունը նաև ֆիլմ արտադրության, նաև վիդեոների արտադրության։ Եվ կարծում եմ բավականին հաջողված նույնիսկ արդեն վիդեոներ են նույնիսկ տանում։ Դուք չեք տեսնում, որ ապագա 5-10 տարի հետո կարող է ձեզ այսպես AI-ը մի կողմ այսպես Նայեք, AI-ի ինտեգրացիան ինքը շատ կարևոր եւ պետքական մասնիկ է։ Նայեք, AI-ի օգնությամբ կարելի է ուղղել այն, ինչը որ օրինակ պլաշատկայում չի նկարահանվել, грубо говоря, AI-ը դարել է այս պահը ավելացնես օրինակի համար։ Չավելացնես, ուղղակի գլուխը ուրիշ ուղղությամբ լինի, որ մաչկատը իրար հետ ճիշտ քատ լինի, օրինակի համար։ Բայց իմ կարծիքով մեր սերունդը
դա չի տեսնելու, ասեմ ինչի համար, որովհետև հիմա մի հատ որոշ մեծ սերունդ ամբողջ աշխարհով մեկ զբաղված է ֆիլմ արտադրության մեջ։ Նրանք չեն կարող մի օրում դառնալ գործազուրկ, բայց նոր սերունդը, որ աճում է եւ դեռ չի աշխատել, չի վաստակել փորձ չի ձեռք բերել մեծ հայտնի ֆիլմ արտադրության շրջանակներում, իրանք իհարկե նոր տեխնոլոգիաներ են օգտագործելու։ Հիմա էլ օգտագործում, բայց օրինակ բերեմ 3D մոդելավորման եւ AI գործիքների կիրառմամբ անիմացիոնի շոր դրվագ ստեղծելու մեջ AI-ը այսօր դեռևս թույլ չի տալիս prompt-ը այնպես գրել, որպեսզի դու քո գեներացրած էպիզոդի մեջ փոխես մասնիկ, այսինքն երբ որ դու սկսում ես prompt-ը լրացնել, ինքը ամբողջ էպիզոդն է փոխում։ CGI-ը դու կարող ես, то есть մոդելը կարող ես ոնց ուզում ես այդպես օգտագործես։ Մի հատ կարևոր հատված էլ դա այն է, որ ստեղծագործական միտքի է միգուցե նաև այստեղ AI բարակայում։ Դու AI-ը երբ որ prompt-ը գրում ես, ինքը քեզ տարբերակներ առաջարկում, դու կարող ես եղածի մեջից ընտրես, բայց ինքը թույլ չի տալիս այդ ամեն ինչը edit անես, որ շատ անգամ քեզ պետք է լինում պրոյեկտ ինքը քեզ պրոյեկտ չի տալիս, ինքը քեզ տալիս է պատրաստի այսօր AI-ներ կա, որ մինչև 4 կա razрешение-ով ինչ որ մի հատ հատվածա էպիզոդը տալիս, որով եթե ուզում ես կարող ես օգտագործես, բայց դա չես կարող ձևափոխես, եւ դա sense ասեմ դա չի կարող ամբողջությամբ փոխարինել կինո արտադրությունը այսպես։ Ինձ թվում է տեխնոլոգիաները թույլ են տալիս, որ փոխարինես, բայց մի մտածեք, որ AI-ը այտենց էժան գործիք է շատ անգամ AI-ով ստանալ այն ինչ որ քեզ պետք է իսկականից, վիզուալը կարող է ավելի թանկ լինել, քան նստես ես եւ այդ ամեն ինչ մոդելավորես։ Հետո մի հատ բացասական feedback կա, որ երբ որ AI-ը շատ տրենդային դարավ, բոլոր մարդիկ, ովքեր որ ազատ ժամանակ ունեին, սկսեցին AI-ը ինչ-որ վիդեոներ գեներացնել, եւ շատերը երբ որ հասկանում որ դա AI-ը, skip են անում։ Տարօրինակ, որովհետեւ շատ անորակ կոնտենտ լսվավ համացանց, դա էլ է օրգանիկ process, այսինքն հիմա ոնց որ սկզբից խոսեցինք կինոարտադրության վերաբերյալ եւ շուկայի խաղացողների վերաբերյալ, հիմա մինչեւ AI գործիքների կիրառմամբ ինչ որ հոլովակ սարքել, մարդիկ շատ երկար աշխատում են, դարձնում են իդեալական, որպեսզի բացասական ֆիդբեքներ չլինի։ Այս ոլորտի կադրերի մասին հպանցիկ անդրադարձանք, բայց դուք ինչպես եք տեսնում այս ոլորտի կադրերի պատրաստումը, դա մասնավորի վրա պետք է դրվի, պետության, թե համատեղ, մենք ունենք այդ ինստիտուտները, որոնք կարող են ձեզ համար կադրեր պատրաստել։ Նայեք, մի հատ բարձ ալիգորիա ձեզ բերեմ էլի, կան ավտոդպրոցներ, որտեղ որ վարորդները քշել են սովորում եւ վարորդական իրավունք են ստանում։ Բայց հենց դուրս են գալիս փողոց, գում ես որ այդ մարդը խամ է։ Մեր ոլորտը շատ նման է, այսինքն կադրը դառնում է կադր միայն պլաշտկայում, կամ եթե ինքը post production-ում աշխատում, միայն փորձի բերումով։ Չկա մի կինոդպրոց, որ դուրս է թողնում, այսինքն ինքը կարող է դուրս թողներ, եթե իրանք օրինակ սովորելու ընթացքում մասնակցեին նկարահանումների, այսինքն փորձով մասնագետ թողնեին, փորձ է տալիս, որ էլ եմ ասում, պետք է զարգանա ոլորտը, կան լիքը production-ներ, լիքը պրոյեկտներ, դրսից, ներսից, այսինքն երբ որ դրսից կան, ներսում էլ այդ ամեն ինչը շատանալու, ձեռագրերն են տարբերվելու, որտեղ մարդիկ նայելու են եւ սովորելու են, եւ դա զուտ ժամանակի հարց է, ես համոզված եմ, որ մեր կինոարտադրության ոլորտը զարգանալու է, պարզապես մեզ ժամանակ է պետք։ Շնորհակալ եմ, պարոն Ազարյան, հետաքրքրության համար։ Հարգելի հետևորդներ, խոսեցինք կինոարտադրության մասին, այս ոլորտը
բավականին լավ ավանդույթներ ունի Հայաստանում եւ զարգացման մեծ հեռանկարներ, ինչպես մյուս ոլորտները, այս ոլորտը իր խնդիրները ունի, որոնք պետք է հաղթահարել եւ գնալ առաջ։ Դրա համար պետք է համակարգված, համալիր մոտեցում ցուցաբերել եւ անշուշտ այսպես պետք է ներգրավենք նաեւ միջազգային առաջավոր փորձը մեր տեղական առանձնահատկությունները հաշվի առնելով։